Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ, այսօր ինձ Թեմուից եմ ասում, Viber-ից ինձ լիքը կոնֆետներ են ուղարկել, ինձ չէ, բոլորիս, եւ այսօր մենք unboxing ենք անելու։ Շատ շատ շնորհակալ եմ, Արմինե քուրիկ, որ դուք տես նվեր եք արել իմ համար։ Շնորհակալություն եմ ուզում ասեմ, որ դուք տենց նվերներ եք անում, որ միշտ ես ժպտամ։ Եվ մենք գնանք unboxing անենք, թանακուրա։ Ճիշտ։ Համ էլ մի օր մենք գալու ենք Երևան, Արմինե քուրիկ, եւ առաջինը ինչ կոնֆետներ ա, բացեք։ Բացի տես։ Արդեն բացած է համարյա թե։ Օ, պեչենի է, оказывается։ Դե սևի պեչենի է։ Ահա, եւ բացենք, տենանք ինչ է։ Օհո, լիքը պեչենիներ են։ Դե հիմա չենք ուտի, հետո կուտենք։ Դե մաման հենց գնա բաղչա, սաղ կոնֆետները հետը տանելով որ կոֆեներ խմի։ Սա քեզ են հատուկ ուղարկել, Լիլիթ, հատուկ քո համար Արմինեն է ուղարկել, Արմինե քուրիկն է ուղարկել, Աստված օրհնի, շնորհակալություն, որ անակնկալ էր, իհարկե տեղ էի գնացել, մեկ էլ հեռախոսի զանգ եկավ, խոսեցի ու բացեցի, տեսնեմ, որ մեզ անակնկալ է սպասվում, հենց մտանք ճանապարհից, վերցրեցին։ Մամ, գիտես ինչ։ Աստված ձեր օրն էլ միշտ քաղցր պահի, քաղցրացնի ձեր ընտանիքով։ Գիտես, այն Viber-ից որ գնում եք, արդեն բոլորը միշտ ճանաչում են։ Ո՞րն է դե։ Բուրգերներ, ժիլիլկի։ Արա, ինչ լավ բաներ ա։ Դու սենց բաներ շատ ես սիրում, ժելեներ։ Օ, շատ լավ է։ Հիմա անցանք հաջորդին եւ էդ էի ուզում առաջինը բացի։ Տենց դուխի ա, սպրեյ ա, դուխի ա։ Մամ, կբացես, չեմ կարանում։ Էս էլ սենց։ Զիբիները արի տանենք են կողմ։ Ինչ էլ պինդ էր, հազիվ բացեցինք։ Այո։ Փայլ է։ Օ, փայլիկներ, ես հիմա երկու հատ ունեմ։ Հələ հոտ քաշինով էլ հոտ ա, ոնց որ Ահա։ Շամպունի հոտ ա։ Հիմա չփչամ, որովհետև մաման կվատանա։ Так։ Օ, ստեղ լիքը մակ կոֆեները, մեր սիրած կոֆեները։ Արդեն բոլորը գիտեն, գնում ենք խանութ եւ առնում ենք մակ կոֆեներ։ 1, 2, 6, 7, 8, 9, 10։ 10 штук։ Անցանք հիմա։ Բացի։ Ա, կոֆե է։ Լեբո։ Լեբո, դες ձևի ա։ Դες ձևի կոֆեներ են։ Լեբո։ Լեբո կոֆեներ ենք խմելու այսօրվանից։ Լավն է։ Լուծվող։ Պելեի պես, էլի։ Всё, լավ, դիր։ Всё։ Հիմա անցնում ենք հաջորդին։ Ինչ էլ ծանր է։ Մի րոպե։ Բացի։ Քան շատ քաղցրավենիք է ուղարկել։ Այդքանը մեզ մի տարվա կերքի։ Բասի, հələ տենամ համը, կոֆեի կա, Սա կփորձենք։ կաթնային կա եւ խնձորի կոֆեի։ Մաման 100% կոֆե է առաջինը կուտի, եթե։ Եվ վերջինը, տաքրքիր է, ինչ է լինելու։ Ոյ։ Բացի, բացի։ Ինչ է սա։ Ահա։ Օ, Իսկ ինչո, Լիլ, ես չեմ իմում։ Փորձենք, կակազ բաց է։ Ա։ Համով է։ Հա։ Ծամոն լինի։ Ո՞ր։ Բայց էլի բան պիտի լինենք, հա։ Դա, դե դրանք պես։ Ահա։ Մրգային կոնֆետներ են, տարբեր մրգերի համով կոնֆետներ։ Համեղ Ամենադուրը եկել է։ Որը ժելեները, կոֆեն էլ ա լավ։ Իսկ սա, Բոլորը լավն է։ Այո, շնորհակալություն։ Եվ ինչ ես ասում։ Շատ-շատ շնորհակալություն, Արմինե քուրիկ, որ դուք տենց լավն եք, որ ինձ սուրպրիզ եք անում, տես մեզ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն, Աստված ձեր հետ լինի, ամեն ինչ ձեր երազանքները կատարվի։ Մի օր մենք գնալու ենք Երևան, չէ՞։ Լիլիթի հետ մենք մի օր հատուկ գալու ենք ձեզ տեսակցության։ Իհարկե, արդեն դուք ասել եք, հրավիրել եք, կանչել եք, ուղղակի իմ ժամանակի բերումով տեսնենք, մի օր հարմարացնենք, անպայման գալու ենք։ Այսպես բացեցինք։ Ահա, եւ Էդի լավ ա։ Հա, բեր։ Բացենք, լցնենք։ Դե ես քաղցր հազարից մեկ եմ ուտում, քաղցրի ընդհանուր Դες էլ ամբողջը դուրսն է։ Քաղցրի հետ հավես չունեմ, բայց մի հատ հետաքրքիր է, կփորձենք։ Այս էլ վաֆլիներ են։ Վաֆլիներ չեն, պեչենիներ են։ Պեչենի ա, վաֆլի ա, բայց Պեչենի են կաթնային։ Անպայման կաթնային։ Մեկ էլ սրանից բացենք։ Նա։ Մի հատ փորձեմ էլի։ Ահա, Լիլիթն ա սիրում սենց ժելե, մելե։ Հավեսիկ է։ Այ փափուկ է։ Տեսնենք ինչ ա։ Մա։ Լավն ա։ Մենիկ է։ Էս։ Ձմերուկը շատ համով էր։ Ինչ էլ փափուկ է, հիմա խանութում չոր կլիներ, հազիվ էլ կծել։ Լավն ա։ Դե էս էլ կփչես, սիրուն կփայլես։ Կփայլես։ Հրապ։ Հիմա հաց ենք ուտելու, մի արա։ Լավ, даже չփչվամ։ Այսքանը, էս էլ սենց, անցնենք մեր գործին, հաց։ Ուտելիք եմ պատրաստում։ Հաց ուտենք, որ ես պետք է տեղ գնամ։ Սա ուրախությունից սալտո կանեմ։ Էս հա գցի աղբամ, գնում եմ գյուղ։ Դե գիտեք ինչ եմ գնում, պետք է մի երկու դեղաբույսեր ու ցավաքեմ։ Սա էլ է, սա հաց ուտենք, կփորձենք, էս կոֆեն էլ ինձ թվում է էսի շատ լավ կոֆե է, լուծվող կոֆե, ես սիրում եմ սենց կոֆե, շնորհակալություն Արմինե ջան, ես հատուկ մի օր Լիլիթին վերցնելու եմ, գամ Երևան, ձեզ տեսակցության, ձեզ այցի, շնորհակալ ենք շատ, որ Լիլիթին այդքան ուրախացնում եք, ինչ ասեմ, ձեր սրտի չափ թող Աստված ձեզ տա, ձեր ընտանիքին էլ առողջություն, Աստծո օրհնանքը թող լինի, մենք գոհ ենք, շնորհակալ ենք։ Ինչ ասեմ, հետևորդներ ջան, բոլորիդ էլ առողջություն, գիտեմ մեկնաբանություններում շատերդ լավ-լավ բաներ եք գրում, դե լինում է թիկ, որոնց դուրը չի գալիս, թող նրանք էլ վատը գրեն, ոչինչ, Աստված նրանց հետ էլ, Աստված նրանց էլ օրհնի, ինչ ասեմ, ամեն մարդ մարդ է իր տեսակով, իր կարծիքով, լավ եղեք։ Անցանք գործի։ Լիլի ջան, քանի որ սրանք չեն կարող թողնել, մեր դնենք Տանեմ մաշին տամ գամ։ Տարբեր դարակը, սիրուն մեբելի։ Սա սենց թող մնա, հավաքենք, որ ես հաց պատրաստեմ։ Դրեցիր, տարար։ Ես էլ գրեչկա եմ պատրաստում, ուտենք, տեղ եմ գնալու։ Դու կոնֆետները դասավորի, տար։ Գրեչկա կա, սմետան կա։ Մածուն ա։ Տար, հա, տար։ Էս սուրճը այստեղ, էս էլ դարակը։ Էդ ինչ շորեր է։ Հա, գցի։ Հա, գցի։ Հետո կմիացնենք, հացմաց դնենք, հաց ուտենք։